Դե վենդետա բոլորս հասկանում ենք ինչ է նշանակում։ Քաղաքական վենդետա ասելով մեր գործընկերը ուրեմն նկատի ունի մեր քաղաքական հանձնառությունների մինչև վերջ իրականացում, որոնց արդյունքում, այո, այդ մարդիկ քաղաքականապես վերանալու են։ Քաղաքականապես այդ մարդիկ Հայաստանի քաղաքական դաշտից վերանալու են։ Սա է նկատի ունի իմ գործընկերը եւ ես չեմ կարող այս տեսանկյունը չկիսել։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցի վերջի կտորին, դա մեկնաբանություն ուղղակի անիմաստ եմ համարում տալ, որովհետև հարցադրումը որևէ հիմնավորում բնության մեջ չի կարող ունենալ, որովհետև քաղաքական վենդետա եւ առասարակ վենդետա են իրականացնում մարդկանց, այն մարդկանց նկատմամբ, որոնք մեղավորություն ունեն եւ այդ մեղավորությունը ընդհանրապես անունները, որոնք դուք համեմատում եք, համեմատելու չի են մարդկանց հետ, ում մասին որ մենք խոսում ենք։ Մեր գործընկեր Արսեն Թորոսյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ է, վարչության անդամ է, ով մեզ հետ հավասարապես պայքարում է Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության համար, այն մարդկանց դեմ, ում մասին որ ինքը խոսել է, հետեւաբար խնդրում չխառնեք իրար մարդկանց անուններն ու վարքը ընդհանրապես։ Հիմա դուք քննադատեցիք Լևոն Քոչարյանի վարքը, արդյոք Արսեն Թորոսյանի հայոյանքներին եւս պատրաստ եք քննադատությամբ հանդես գալ եւ գործողություններ հաջորդեն։ Դուք Լևոն Քոչարյանի բառամթերքը հիմա համեմատում եք Արսեն Թորոսյանի ասացի հետ։ Նույնը չէր, Ժողովուրդ ջան, նույնն էր ձեր համար։ Ես ուզում եմ հասկանամ ձեր համար դա նույնն էր, ինչ եք ասում։ Ինչ եք ասում։ Ես կրկնում եմ։ Լևոն Քոչարյանը տվել է սեռական բնույթի հայոյանք իր ողջ։ Շնորհակալ եմ։ Վերջանքով։ Բայց ներողություն, կանգնած լինելով իրենց խմբակցության կանանց թիկունքում տվել է սեռական բնույթի հայոյանք ազգային ժողովում։ Արսեն Թորոսյանը հարկերի լրագրողներ, փորձեք հիմա սլակները, եկել եք հիմա Լևոն Քոչարյանի սեռական բնույթի հայոյանքից հետո, եկել եք ստեղ հիմա փորձում եք դրանից հետո հաջորդող մեկնաբանությունները բերել առաջի պլան։ Արսեն Թորոսյանի ասածն էլ պետք չի որ ազգային ժողովում հնչի։ Միգուցե իմ խիստ ելույթներն էլ պետք չեն որ հնչեն ազգային ժողովում, միգուցե մյուս գործընկերոջս խիստ քննադատությունն էլ պետք չի որ հնչի միգուցե սեռական բնույթի հայոյանքը հնչեցրել Լևոն Քոչարյանը եւ դրան եղել է պատասխան։ Այս լեքսիկոնի առումով մի բան ասեմ, ընդհանրապես հայոց լեզուն շատ հետաքրքիր լեզու է, ասում են միայն հայոց լեզվում է որ հարգելիս դիմելաձևը կարա անցալվի որպես վիրավորանք, այնպես որ նայած ով ինչ է ուզում տեսնի ամեն մեկի խոսքերի տակ։ Իհարկե ոչ մեկի համար ցանկալի չի առավել եւս մեզ համար, որպեսզի ազգային ժողովի նիստերը վերածվեն լեզվակռվի, մանավանդ այդ տիպի լեքսիկոնով, բայց ունենք այնինչ ունենք ու իմ կարծիքով շատ ավելի կարևոր է թե ինչով է զբաղված ընդհանրապես մեր ընդդիմությունը։ Մեր ընդդիմությունը զբաղված է հենց այս տիպի իրավիճակներ գեներացնելով։ Ես ամբիոնից էլ ասեցի, մինչև այդ քաշքշոցը տեղի ունենալ, ես մոտեցա Սեյրան Օհանյանին եւ Արծվիկ Մինասյանին եւ իրենց ասացի, որ ձեր կողմից ակնհայտ նկատվում է, որ դուք սադրում եք իրավիճակը, ուզում եք ինչ-որ տեսարաններ լինեն ազգային ժողովում։ Ասացին ոչ, ասացի ոնց ոչ, ինչ-որ բաներ է կատարում ձեր շարքերում, դուք հանգիստ նստած եք, ոչ մի բան չեք անում, գործողություններ արեք, կոչ արեք հանդարտության, ոչինչ չարեցին եւ վերջում արդեն դրանից հետո իրենց ասացի տեղի ունեցավ, այն ինչ տեղի ունեցավ։ Ու ընդհանրապես ընդդիմության հետ կապված այդ ինչից սկսեց այդ լարումը, երբ որ գլխավոր դատախազը հնչեցրեց թվեր ու ամբողջ խոսակցությունը, իմ կարծիքով հիմքերից մեկը դա էր։ Ես մի հատ էլ ուրիշ թիվ եմ ուզում հնչեցնել։ Մեր ընդդիմության падգամավորները բոլորը միասին 4 տարվա ընթացքում միասին վերցած 4 տարվա ընթացքում ստացել են ավելի քան 1.5 միլիարդ դրամ աշխատավարձ։ Ձեզ որպես լրագրողներ, օրինակ հետաքրքիր չի, հարկատուները մեր ընդդիմությանը ինչի համար են վճարել այդքան գումար։ Ինչ ավելացված արժեք, ինչ օգտակար բան են արել, բացի նման իրավիճակներ հրահրելուց։ Եթե ես ուզում եմ այո, մերը հիմնավորված է, պարոն Կիրակոսյան։ Ես օրինակ օրվա ընթացքում մի քանի քաղաքացիների, շաբաթվա ընթացքում մի քանի ոլորտների ընկերությունների հարցերով զբաղվում եմ։ Հազարատ կարող է լավ կամ վատ, բայց աշխատում եմ։ Բայց որևէ առաջարկ, որը որ կբխի որևէ կոնկրետ ոլորտի կամ որևէ
խավի շահերից տեսել եք, բացի այն մի քանի պոպուլիստական առաջարկները, որ հնչում են, որ գիտեն, որ օրինակ դա անհնար է իրականացնել, չնայած դրա իրականացման ցանկությունը մեծ է։ Օրինակ ես նախորդ գումարման ազգային ժողովից կարող եմ հիշել բազում օրինակներ, երբ ընդդիմության հետ համատեղ կամ իրենց կողմից բազմաթիվ նախագծեր են ընդունվել, առաջարկներ են արվել։ Հիմա մենք ունենք ընդդիմություն, որը անգամ ամենադրական առաջարկները մերժում է միայն այն պատճառով, որ դրանք ներկայացվում են քաղաքացիական պայմանագրի կողմից կամ կառավարության կողմից։ Երեք օրինակ ռազմարտությունաբերական կոմիտեի մասին կարևոր նախագիծ էինք քննարկում, հետո պաշտպանությունից են, չէ՞, խոսում պաշտպանունակությունից։ Մարդիկ մի մասը դե երևի քաղաքական նկատառումներով չեկավ նիստին մասնակցեց, մյուս մասն էլ կողմ չքվեարկեց, հետո ինչ որ բան հորինեցին, թե ինչի համար կողմ չեն քվեարկում այդ կարևոր նախագծը։